Մղչյանի դպրոցի այս դասարանում են սովորում 4-րդ դասարանցի երկու աշակերտները, որոնց քթանցքներին ստիպողաբար փոշենման զանգված են քսել նույն դպրոցի 11-րդ դասարանի տղաները։ Հանցավոր գործողությունները կատարվել են 2024 թվականի դեկտեմբերից մինչև 2025 թվականի ապրիլ, բայց դեպքի մասին երեխաներից մեկի ծնողն իմացել է պատահաբար ահազանգել դասվարին։ Դասվարը այլայլված, խառնված աշակերտին եւ ծնողի հետ բարձրացել է տնօրենի մոտ։ Միամտաբար բացահայտվել է։ Իր ծնողն էլ դա անակնկալ շոկի մեջ է եղել։ Ուղղակի կարողացել են այդ երեխաներին որսալ, ինձ թվում է, բայց մենք անընդհատ հսկողության տակ ենք պահել։ Թեկուզ ես իմ դասարանում ունեցել եմ երեխաներ, անընդհատ հսկել ենք, մենք նույնիսկ պետքարան ենք գնացել հետները։ Դպրոցի բոլոր հատվածներում բացի պետքարանից տեղադրված են տեսախցիկներ, որ դրանք լավ են աշխատում վստահ չեն, բայց աշակերտներին գոնե զգոն են պահում։ 707 աշակերտ ունեցող դպրոցում հսկողությունը բարձր մակարդակի է, վստահեցնում է փոխտնօրենը։ Զարմանքն է հայտնում, թե ինչպես է տեսադաշտից դուրս մնացել կատարվածը։ Այդքան հսկողությունից ու այդքան աշխատանքներից հետո միտեղ բաց թողում, բայց ոչ մեկս ապահովված չենք։ 4 ամիս շարունակ, եթե ինչ-որ մեկս լսած լինեինք, մենք անպայման կհազանգեինք իրավապահ մարմիններին, ահազանգում ենք ծխախոտի համար, ահազանգում ենք ավտոմեքենայով գալու համար, իհարկե հետևողական են լինում, գալիս են։ Մեկ ծնողն ահազանգել է, դպրոցի մյուս աշակերտների ծնողներն անհանգստացել, եկել էին դպրոց վստահ լինելու, որ համապատասխան քայլեր կձեռնարկվեն։ Անակնկալի են եկել, բայց կարծում են տեղեկությունները չափազանցված են, իսկ դպրոցը անվանարկելը ոչ տեղին։ Իմ երեխան սովորում է 6-րդ դասարանում, դպրոցն անվտանգ է, բոլորս երկուշաբթի գալու ենք դասի։ Ես սովորել եմ այս դպրոցում, հիմա իմ երեխաներն են սովորում 5-րդ եւ 11-րդ դասարաններում։ Ոչ մի մտավախություն չունեմ։ Ծնողների պահանջները լսել են Արարատի մարզպետի աշխատակազմի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պատասխանատուները։ Ծնողների հիմնական բարձրացրած հարցերը այս պահին իրենց երեխաների անվտանգությունն է դպրոցում, որի համար մենք երաշխավորել ենք, որ երեխաները անվտանգությունը մենք բարձր մակարդակով կկազմակերպենք։ Երկրորդ կարևոր հարցը ծնողական համայնքի տնօրենի հետագա աշխատանքին չխոչընդոտելն է, որ որևիցե միջոց չկիրառենք, տնօրենը շարունակի աշխատել։ Կշարունակի աշխատել տնօրենը, թե ոչ, պարզ կդառնա շուտով, վստահեցնում է վարչության պետը։ Ուսումնական տարին ավարտին է մոտենում, բայց դպրոցի դասապրոցեսը դեռ կանգ չի առնելու։ Իմ աշխատանքային օրը սկսվելու եւ ավարտվելու է Մղչյանի միջնակարգ դպրոցից, մինչեւ լիարժեք համոզված չլինենք, որ դպրոցում կայուն բարեհոգեբանական մթնոլորտ է։ Թերացել է որևիցե մեկը իր աշխատանքի մեջ, շատ կարճ ժամանակ, երևակայի մինչև 2 շաբթի, արդեն իսկ դուք ինքներդ էլ կլսեք։ Այն ինչ տեղի է ունեցել, դա սարսափելի է։ Ես այլ բառեր ուղղակի չունեմ եւ կարծում եմ, որ նմանատիպ իրավիճակները անթույլատրելի են եւ բնականաբար այստեղ ոչ միայն իրավապահների աշխատանքն է, այլ մենք մեր հերթին հիմա պետք է շատ մանրամասն հասկանանք, թե դպրոցը ինչ քայլեր պետք է ձեռնարկած լիներ եւ ինչքանով որողակն է իր տեղում եղել եւ ճիշտ արձագանքել։ Եթե դպրոցը այդ մասին տեղեկացված եղել է եւ պատշաճ քայլեր չի ձեռնարկել, բոլոր անձինք, ովքեր տեղեկացված են եղել, պետք է հեռացվեն աշխատանքից։ Շատ ավելի երկար կարող են տևել դեպքի առնչությամբ քննչական գործողությունները։ Մայիսի 12-ին մարզային քննչական վարչություն դեպքի վերաբերյալ հաղորդում ներկայացրել է երեխաներից մեկի պապիկը դպրոցում ավագ դասարանի աշակերտների կողմից թորան քթանցքներին սպիտակ փոշենման զանգված քսելու եւ գումար պահանջելու փաստի վերաբերյալ։ Այնուհետ նաեւ Մղչյանի բնակավայրի ղեկավարը, դպրոցի փոխտնօրենը, տուժող ճանաչված անձանց դասվարը եւս մեկ ծնող։ Հարուցվել է քրեական վարույթ, ներկայացվել մեղադրանք, կատարվել են մեծածավալ քննչական դատավարական գործողություններ, իրականացվել նախաքննություն։ Հանցանք կատարած լինելու վերաբերյալ անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի հիմքով ձերբակալվել է դպրոցի 3 աշակերտ։ Կալանքի վերաբերյալ միջնորդությունը Արարատի եւ Վայոց ձորի մարզերի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել է մասնակի։ Քրեական վարույթով մեղադրանքի դատավարական կարգավիճակ ունեցող 2 անձանց նկատմամբ որպես խափանմիջոց են ընտրվել դաստիարակչական հսկողությունը եւ վարչական հսկողությունը, եւս մեկ անձի նկատմամբ խափանմիջոց է ընտրվել տնային կալանքը, գրավը, ինչպես նաեւ բացակայելու արգելքը։ Քրեական վարույթով 4-րդ մեղադրանք հանդիսացող անձը ձերբակալվել է ավելի ուշ, վերջինիս վերաբերյալ եւս միջնորդություն ներկայացվել Արարատի եւ Վայոց ձորի մարզի ընդհանուր իրավասության դատարան, վերջինիս նկատմամբ կալանավորում խափանմիջոց կիրառելու վերաբերյալ
դեռևս դատարանի որոշումը չի ստացվել։ Մեղադրանք ներկայացվել է անչափահասի անօգնական վիճակում գտնվող անձի նկատմամբ շորթման հատկանիշներով, իսկ այս պահին քրեական վարույթում առկա տեղեկությունները հետևյալն են։ Ըստ քրեական վարույթի նյութերի նույն դպրոցի պետքարանում 3 անձանք բռնել են ձեռքերից տուժողների, եւս մեկ անձ սպիտակ փոշենման զանգված է քսել վերջիններիս քթանցներին, որից հետո վերջիններս վերաբերել արատավոր տեղեկություններ, այն է թմրամիջոցներ օգտագործելու վերաբերել տեղեկություններ հրապարակելու սպառնալիքով պահանջել են եւ ստացել են գումարներ։ Իրականացվում են ակտիվ քննչական դատավարական գործողություններ դեպքի ամբողջական հանգամանքները պարզելու նպատակով։ Նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում փոշիանման զանգվածի պարունակությունն ու բաղադրությունը պարզելու նպատակով։ Այս պահի դրությամբ դեռևս հայտնի չի երբ կստացվի փորձաքննության պատասխանը, բայց վարույթի իրականացնող մարմնի կողմից արդեն նշանակվել եւ նշված անձինք ներկայացվել են փորձաքննության։ Մեղադրյալի դատավարական կարգավիճակ ունեցող 3 անձինք 16 տարին լրացած անչափահասներ են, մեկը չափահաս, բոլորն էլ աշակերտներ են, ըստ դպրոցի մանկավարժների վատ վարքով աչքի չընկնող աշակերտներ։ Վարդուհի Արզումանյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։